լրագիրը եւ մգրում է ռուս-թուրքական դիմակայություն Ադրբեջանի տարածքում Ալիևի աղետը։ Ադրբեջանը հայտարարում է մասշտաբային հրամանատարաշտաբային զորավարժություն անցկացնելու մասին։ Տեղեկության մեջ նշվում է, որ զորավարժությունն անցկացվում է 2020 թվականի պլանի համաձայն։ Այդուհանդերձ, դրա անցկացումը առանձնահատուկ է միջազգային քաղաքական իրադրության, մասնավորապես ռուս-թուրքական թեժիրողության ֆոնին։ Փետրվարի 25-ին Բաքու էր այցելել Էրդողանը։ Մի շարք փորձագետներ կարծում են, որ Թուրքիան կփորձի Ռուսաստանի հետ բարդ իրավիճակում խաղարկել Արցախյան հարցն ու պահանջներ ներկայացնել այդ ուղությամբ։ Դրանից կարող է լինել իրավիճակի լարման փորձը, հաշվի առնելով այն, որ դա բավականին բարդ կացության առաջ կդնի Ռուսաստանին։ Մոսկվան մի կողմից չի կարող այդ դեպքում Հայաստանի հանդեպ իրեն պահել այնպես, ինչպես 2016 թվականի ապրիլին կամ դրանից առաջ լարումների պայմաններում, մյուս կողմից էլ չի կարող իրեն թույլ տալ լարել հարաբերությունը Բաքվի հետ։ Այդ ֆոնին Երևանը ժամանել Հավքի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Այդ հանգամանքը մի կողմից դիտվում է Մոսկվայի զգուշացում Բաքվին, մյուս կողմից սակայն Զասը միանգամայն կարող է դասվել այն զինվորականների շարքին, որը կարող է գտնվել ադրբեջանական լոբինգի ազդեցության տակ։ Նա ռազմական կրթություն ստացել է Բաքվում։ Միաժամանակ Զասը Բելարուսի ներկայացուցիչ է, իսկ Լուկաշենկոյի զգացմունքները Ադրբեջանի հանդեպ հայտնի են։ Ադրբեջանը ներկայումս գտնվում է ներիշխանական բարդ տրանսֆորմացիայի շրջափուլում, որ վճռորոշ փուլ է մտել Ալիևի տիկնոջ Ալիևայի Մոսկվա կատարած պաշտոնական այցից հետո։ Խոսվում է այն մասին, որ Ադրբեջանի առաջին փոխնախագահը ամուսնուց ավելի ու ավելի նկատելի է պահանջում իշխանությունը, եւ այստեղ Ադրբեջանում ուրվագծվում է ռուս-թուրքական եւս մի հետաքրքիր դիմակայություն, հաշվի առնելով այն, որ Մեհրիբան Ալիևան մեդալ եւ օրհնություն է ստացել Պուտինից, անկամ Վատիկանում Հռոմի Պապից, իսկ Անկարայի ուղությամբ նա դեռ չի նայել։ Էրդողանը Բաքվում աջակցություն հայտնեց Ալիևին։ Կբավականացնի դա նրան պահելու համար։ Ալիևն ըստ երևույթին կփորձի դա օգտագործել, բայց արդյոք կգնա Արցախի հարցի խաղարկմանը։ Բանն այն է, որ այստեղ որևէ վրիպում Ադրբեջանի նախագահի համար չի ավարտվի մի նոր կամ ավելի փոքր փակուղով, ինչպես ապրիլյան վրիպումից հետո։ Ընդ որում անգամ անհամեմատ ավելի փոքր մասշտաբի փորձը Ալիևի համար կարող է ավարտվել պարզապես աղետով։ Ներկայիս ռազմաքաղաքական և ռազմատեխնիկական հարաբերակցության համախառն արդյունքը այլևս Ադրբեջանի օգտին չէ, այլ Հայաստանի և Արցախի։ Էրդողանը չի օգնի, առավել ևս, եթե նա ինքը ունի Ադրբեջանի սադրանքի օգնության կարիքը, ավելին, Թուրքիայի նախագահը հնարավոր է զգում է նաև զոհաբերության բավականին մոտ շունչը և դիտարկում, որ եթե չստացվի Բաքու Ալիևի դիրքերը ամրացնելով կոշտացնել դիրքը Ռուսաստանի հարցում, ապա ծայրը հեղ դեպքում հնարավոր է զոհաբերել Ալիևին, պահելով իր դիրքերը։ Ալիևն ըստ երևույթին ընտրել է զորավարժությունը Էրդողանի և Պուտինի միջև միջանկյալ խաղ ժամանակ շահելու նպատակով։